Այնպես չի, որ Գորիսի ընտրություններում իշխանությունը չի փորձել վարչական լծակներ օգտագործել։ Երեք ամբողջ օր բանվածած էր, որ ոստիկանական ողջ ուժերը կենտրոնացրել էին, ոստիկանական ուժերը կենտրոնացրել էին, բազմաթիվ ոստիկաններ էին լցրել պարզապես Գորիսում, նաև վախի մթնոլորտ սերմանելով գորիսեցիների շրջանում։ Մենք տեսանք, թե ինչպես կարմիր բերետավորները ներխուժեցին Արուշ Արուշանյանի նախընտրական գրասենյակ, ինչպես էին նրա հոր նկատմամբ ճնշումներ գործադրում։ Ավելին, այս ճնշումների մեխանիզմը իրենք սկսել են շատ ավելի վաղուց, կալանավորելով նույն Արուշ Արուշանյանին, նրա մտերիմ ընկերներին։ Գորիսեցիները փաստորեն մերժեցին այդ պողպատե մուրճային իրականությունը, որը իրենց պարտադրվում էր այս իշխանությունների կողմից, մերժեցին սուտը, կեղծիքը, մերժեցին պատերազմ, պարտություն և զոհեր բերած իշխանություններին, և այո, իրոք ընտրեցին ապագան, բայց արժանապատիվ ապագան,